Ադրբեջանի վերահսկողության տակ անցած Արցախի համայնքների տեղահանված բնակիչների համար հիմնականում նոր թաղամասեր են կառուցվում։ Ասկերանի շրջանի օկուպացված ակնախբյուրի բնակիչները կհաստատվեն Կրասնի գյուղում, որտեղ կառուցվում է Եռահարկ 12 շենք։ Յուրաքանչյուր շենք ունի 3 մուտք, եռահարկ են եւ նկուղային հարկով։ Յուրաքանչյուր մուտքում առկա են 2-ական բնակարաններ յուրաքանչյուր հարկում, այսինքն յուրաքանչյուր մուտքում ստացվում է 6 բնակարան։ Քանի որ շենքերը 3 մուտքով են, ստացվում է 18 բնակարան յուրաքանչյուր շենքում։ Ընդհանուր քանակով 216 բնակարանոց բնակելի թաղամաս է կառուցվում։ Շինարարությունը մեկնարկել է 2021-ի հոկտեմբերին։ Թաղամասը կլինի 3 տարբեր հարթակում։ Ամեն հարթակում նախատեսվում է 4-ական եռահարկ։ Այժմ կապալարու կազմակերպությունը ավարտին է հասցնում հողային աշխատանքը, զուգահեռ շարունակելով երկաթբետոնե հիմքերի կառուցումը։ Աշխատանքը գնահատում եմ լավ։ Բոլոր աշխատանքները կատարում են ըստ ժամանակացույցի։ Մենք ունենք արդեն պատրաստ 2 շենքերի հիմք, համար 9 եւ 12 շենքերի, այս պայմանությամբ աշխատում ենք համար 5, 10 եւ 11 շենքերի հիմքերի վրա։ Ակնախբյուրցիների համար նոր թաղամասի շինարարությունն իրականացվում է Արցախի տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության պատվերով։ Նախարար Հայկանոմյանի խոսքով փոքր համայնքների համար առանձին թաղամասեր հավանաբար չկառուցվեն։ Այդպիսի համայնքներ կան, որոնց բնակատեղին հստակեցրած չէ, բայց դրան զուգահեռ կան, ենթադրենք, մի քանի 100 բնակարան, որ դեռ պարզ չի, ում կարելի է տրամադրել, հետեւաբար բազմաթիվ փոքրիկ համայնքներ, որոնք բաղկացած են մի քանի տասնյակ տներից, այդ հարցը նույնպես դա կարող է լուծել ընթացս առանց նույնիսկ ծրագրավորելու, որովհետև ենթադրենք Քրասնիում մի 100 բնական ավելի է նախատեսում ծրագրվածից, հետևաբար այդ տիպի հարցերը նաև ընթացս լուծում ստանալու են։ Շինարարության համար հատկացվել է 10 հեկտար տարածք։ Քաղաքատիպ թաղամասում կլինեն կանաչ գոտիներ, ժամանցի կազմակերպման հնարավորություններ։ Յուրաքանչյուր հարթակում 4 շենքի բակում նախատեսվում է պուրակներ, որտեղ արկայն լինելու թե մեծերի հանգստի կազմակերպման եւ թե մանուկների, ասենք խաղահարապարակներ, այնտեղ տղավարներ, սովորական շուվաքարաներ, սովորական, ասենք մեծահասակների հավաքվելու ինչ որտեղ։ Եռահարկ շենքերից ոչ հեռու Կրասնու նոր թաղամասում երկրորդ փուլով նախատեսվում է կառուցել հասարակական նշանակության շենքշինություններ եւ առանձնատների մեկ փողոց։ Նարեկ Սահակյան, Տիգրան Սարգսյան, Լուրեր, Արցախ։